Սիրելի հայրենակիցներ, եղանակային փոփոխություններով պայմանավորված մենք դուրս ենք եկել մեր ձմեռային խցից, աշխատասենյակից եւ ինչու չօգտվենք այս պատշգամբի հնարավորություններից։ Այսօրվա նյութը, որի մասին ուզում եմ խոսել, անուններն են։ Միտքը, իհարկե, նյութը ինձ միշտ հուզել է, բայց միտքը այս մասին խոսելու տվեց Կոմիտաս վարդապետը իր մի պատասխանի մեջ, որ ինձ էր ուղված։ Ուրեմն, շատ դուրս եկավ Կոմիտաս վարդապետի դիտողությունը, անկեղծ շատ դուրս եկավ։ Ուրեմն, իր խոսքը մոտավորապես սա էր, որ ազգային արժեքներից խոսելուց առաջ, այսինքն մեծ-մեծ խոսելուց առաջ, թող որ Կարապետյան Սամվելը դեռ գնա իր անունը փոխի, որ կրում է հրեա Մարկարեի, Սամուել Մարկարեի անունը։ Իսկապես շատ դուրս եկավ այս դիտողությունը։ Ես պիտի խոստովանվեմ, որ ճիշտն ասած արդեն, չեմ համ, երևի շատ-շատ վաղուց, դպրոցական միջին, երևի 4-5-րդ դասարանից իմ անունս ինձ դուր չի եկել։ Սա ուզում եմ անպայման այս մասին շեշտած լինեմ և միանգամայն համամիտ եմ Կոմիտաս վարդապետին, որ ազգությամբ հայ մարդը ամոթ է, որ ոչ թե որ հրեա է այդ Մարկարեին, այլ որևէ այլ ազգի անուն, կարող է դա լիներ հույն կամ ասորի, որևէ այլ ազգի Մարկարե լինի, ով ուզում է լինի, ուրեմն անունը կրել իսկապես որ ամոթալի է։ Ես այդ ամոթը զգացել եմ և իմ անունից հիասթափված եմ եղել դեռ 4-5-րդ դասարաններում։ Շատ-շատ տարիներ անց, երևի մի 10 տարի առաջ ընդամենը, մի անգամ առիթ եղավ հորս, ես իմ տղաներիս անունները, Տիրան և Տրթատ, հորս հետ խորհրդակցաբար եմ, ուրեմն, իրենց անունները դրել, և այդ հիշում եմ այդ ժամանակ, ուրեմն, չէ, շատ ավելի է, երևի մոտ 20 տարի առաջ էր դա, այո, ուրեմն, հարցրի հորս, ասեցի, լավ, բայ իմ անունը ինչի Սամվել դրեցիր, պատասխանը շատ կարճ էր և առարկության ենթակա չէր։ Պատասխանը հետևյալն էր, այն տարիքումս, երբ որ դու ծնվեցիր, իմ հայրենասիրությունը վիպական էր։ Ես իհարկե, երբ որ ուզեցի հասկանամ և թվաբանություն արեցի մի փոքր, և իսկապես, այսինքն մեղադրելու չէր, երբ որ 22 տարեկան հասակում, հայրս այդ տարիքում է եղել, երբ որ ես ծնվել եմ, դե Սամվել, իսկապես, այսինքն, եթե մեկը, այսինքն հայրենիքի սերը, սրանք արժեքներ են իր համար, կարող էր, որդու անունը Սամվել դներ։ Այստեղ չակերտների մեջ անշուշտ, բայց մեղավորը Ռաֆին է, որ իր հայտնի պատմավեպը Սամվել է դրել և Սամվել անունը կամ Սամուել Մարկարեի անունը այդ կերպ ավելի մեզ հարազատացրել է և ավելի ընդունելի է դարձրել, որտև Սամվել անունը կրող անհատականությունը հայրենասերի խորհրդանիշ է իր վեպի մեջ և անշուշտ այս ճանապարհով է եկել, բայց այս ամենով հանդերձ ինձ համար տարօրինակ է այն փաստը, որ վարդապետ մարդ հոգևորական ինքը կարող է նկատել և հանդիմանել, որ ազգային խնդիրների մեջ թափանցած կամ այսինքն այդ խնդիրներն արծարծող մեկը, որ ունի Սամվել անունը դեռ իր անունը պիտի փոխի, որովհետև հոգևորականները առհասարակ իրենք ուրախ են և իրենց միջոցով է, իրենց ճանապարով է, իրենց գործներության արդյունքում է, որ մեր ազգը ճիշտ ասած այսօրվա դրությամբ ոչ անուն ունի, ոչ ազգանուն։ Ես էլ դրանցից մեկը, ոչ անունս, ոչ էլ ազգանունս ազգային արմատներ չունեն բնականաբար, դրանք նոր կրոնի հետ միաժամանակ եկած, տարածում գտած,
անուններ են, որ տարածվել են իբրև անուն կամ ազգանուն։ Ես ուզում եմ այս նյութին անդրադառնալով նախ շեշտել, որ իսկապես նկատել տալ, որ իսկապես մեր ազգը այս ռվադրությամբ շատ քիչ անուն ունի, որ կարող ենք ասենք մեր ազգի անուններն են։ Դրանց մեծագույն մասը, ճնշող մեծամասնությունը հենց քրիստոնեության մուտքով ներմուծված հատուկ անուններ են, անձնանուններ, որ դարձել են մեզ համար թե անուն, թե ազգանուն։ Սկսած քրիստոնեության գաղափարները ծնած, լույս աշխարհ բերած, ուրեմն, եթե կարելի այսպես ասել, գլխավոր շտաբի անդամներից, այսինքն Քրիստոս և 12 առաքյալները, Պողոս, Պետրոս, այսինքն Թադեոս, Բարտոլոմեոս, չեմ իմանում, Մկրտիչ, Հովանես, Սարգիս, Գևորգ և այլն, վերջացրած գլխավոր շտաբի անդամների գաղափարները հավանած և նրանց աշակերտ դարձած, Եղիշե, Դադ և այլն։ Ուրեմն այս, ուրեմն ամբողջ այս անձնակազմի, որ նրանցից որոշները մեր լեռնաշխարհ էին թափանցել և նոր կրոնն էին քարոզում, և վերջոն իրենց 300-ամյա պայքարի արդյունքում իրենց հաղթանակից հետո ուրեմն պետական կրոն դարձավ 300 տարի շարունակ ուրեմն քարոզվող կրոնը, ուրեմն բոլոր այդ քարոզության ընթացքում գաղափարի համար զոհված, նահատակված առաքյալները սրբադասվեցին բնականաբար, և իրենց անունները այնպիսի մի տարածում գտան, որ հարյուրամյակներ շարունակ ուրեմն մեր ազգը գոնե, և ուրիշ քրիստոնյա ազգեր նմանապես, սա միայն մասնավոր հայ ազգի հետ կապ չունի, համաքրիստոնեական հատուկ անուններ են սրանց մեծ մասը, և ուրեմն տարածվեցին, և մենք այսօրվա դրությամբ փաստորեն մենք մեծ մասամբ կրում ենք հենց այդ քարոզիչների ու նրանց աշակերտների անունները, որոնց մեծագույն մասը սրբադասված են։ Երբ որ ազգը իր բնական հարստությունները կորցնում է և այլ արժեքները դավանում, իր ունեցածը փոխարինում է ներմուծված արժեքներով, իր դիմադրողականությունը մի անգամից կոտրվում է։ Մենք կորցինք մեր դիմադրողականությունը այս իմաստով, և փաստորեն քրիստոնեությունը գոնե պետական կրոն հռչակվելուց հետո, արդեն ամեն օտարը դարձավ հեշտ ընդունելի, և հենց այդ կերպ հետագա դարերում, երբ որ մեր պետությունը, այսինքն հայ ազգը արդեն պետականությունը կորցրեց և այս ու այն տիրակալների ներքո էր ժամանակ առ ժամանակ միմյանց հաջորդող, ամեն մեկը արդեն իր դիմադրողականությունը կորցրած ազգի պատմության մեջ թողեց, առավելագույն չափով թողեց իր հետքը։ Հայրենի արժեքները արդեն դրանք այն արժեքները չէին, որոնց մենք հետևում էինք, իսկ մեկ անգամ իր հայրենի ազգային արժեքներին դավաճանած, մեկ անգամ ձեռքից տված ազգը ամեն նոր օտար արժեքների դեմ դիմակայելու իմաստով ինքնաբերաբար հասկանալի է, որ պիտի անզոր գտնվեր, և ամեն մի տերություն, նույնիսկ անկախ մեզ տիրելու
ժամանակահատվածից շատ մեծ հետք թողեց մեր անունների վրա, նախ եւ առաջ անձնանունների, որոշ չափով նաեւ մեր հայրենիքի աշխարհագրական անվանումների, լեռներ, լճեր, գետեր եւ այլն, բոլորը գոնե վերջի շրջանում, այսինքն միջև 1920-ական թվականները, մեր գետերն ու լճերը, լեռները ամենը վերածվել էին չայերի, գյոլերի, դաղերի, իսկ անունները էլ թվարկելու չի, ասենք թուրքական տիրապետությունից մեզ ժառանգություն մնացած անուններ, որ օրինակ ասենք Փաշայան, Փաշիկյան, Փաշինյան, Մուրադյան, Սուլթանյան, Սուլեյմանյան, Էկնոսյան, Եդիգյոմշյան, Աղայան, Չուկասզյան, Սուքյասյան, Ղարագյոզյան, Աչիգյոզյան, չեմ մանում էլ, ինչ ասեք, Թոպչյան եւ այլն։ Իհարկե, ասենք պարսկական տիրապետությունից էլ նմուշներ, Ղարախանյան, Խուդավերդյան, Ալլահվերդյան, Դոնղարյան, Ղորխմազյան, Փիրբուդաղյան, Բուդաղյան, չեմ իմանում, Ղուլյան, Ղուլիբեկյան, Բեգլարբեկյան, Շահվերդյան, Շահվելադյան, Շահբազյան, Շահղուբաթյան, Ղուբասարյան, Ղորխմազյան, ուրեմն Կուլիխանյան եւ ինչու՞ չէ նույնիսկ ռուսական տիրապետությունից Կրասիլնիկյան, Խլեբնիկյան, Սերեբրյակյան, Պասկևիչյան, Իվանյան եւ այլն եւ այլն։ Իհարկե մեր ազգի մտավորականները միշտ մտահոգվել են այս խնդրով եւ որոշ անհատներ, իհարկե սա զուտ անհատական նախաձեռնություն է եղել եւ ոչ ավելին, այսինքն պետական քաղաքականության երբևէ չի վերածվել, ուրեմն օրինակ Իգիտխանյան, Հովանես Իգիտխանյանը ինքը ամաչեց իր ազգանունից փաստորեն եւ հոգ տարավ իր ազգանունը հայացնելու գործին, թեկուզ թարգմանելու միջոցով, եւ օրինակ Իգիտխանյան Հովանեսը դարձավ Հովանես Քաջազմունի, Իգիտխանյան Քաջազմունի, իմ կարծիքով շատ համարժեք եւ շատ գեղեցիկ եւ հայ մարդու ականջին, հայ մարդու մտածողությանը, այսինքն ամեն ինչով հարիր եւ շատ, եւ կամ ասենք Սիմոն Գյուրջյանը, նույնպես իր ազգանունը, դե լավ, Գյուրջյան դե Վրացյան, եւ ուրեմն Գյուրջյան դարձավ Սիմոն Վրացյան, մասնավոր դեպքեր են սրանք, բայց մենք մեր ներկա պետականության պայմաններում էլ ունենք հազարավոր, այսինքն բնակչության մեծ մասը ըստ էության ազգակիցներ, որոնք կրում են օտար հիմքով, օտարաշունչ անուններ, դրանց հիմքի վրա ձևավորված յանը պոչին ավելացրած ազգանուններ, եւ օրինակ ասենք ես մտածում եմ երբեմն Հովանես Քաջազմունու օրինակին, ինչու չեն կարող այսօր պետական մակարդակով հետևել եւ անշուշտ ուսումնասիրել պետ եղած խորությամբ խնդիրը, եւ բայց դարերի ընթացքում մեր ստերկական վիճակը մատնող այսօրվա մեր ազգանունները ուղղակի գոնե թարգմանենք, որոշները հնարավոր է թարգմանել, որոշները ուղղակի գուցե նույնիսկ ուղղակի փոփոխել է հարկավոր, սա պետական, կարծում եմ, հոգացության խնդիր պետք է լինի, եւ բայց համենայն դեպս ես չեմ գտնում, որ արժի սրանից հետո Ղարագյոզյան օրինակ, որ եթե թարգմանվի ուղղակի Սևաչյան, եւ կամ Չիչակյան, որ ուղղակի Ծաղիկյանն է, եւ կամ Սուքյասյան, որ Ջրբաշյանն է, այսինքն ջուր բաշխով, Սուքյաս, ջուր կտրել, եւ այլ բազմաթիվ այսպիսի, ասենք, ազգանուններ
կրող մեր ազգակիցները, ինչու պիտի շարունակեն կրել այդ օտար և դարեր առաջ մեր նվաճված ու ստրկացված լինելը մատնող ազգանունները. Ես կարծում եմ, իսկապես ժամանակն է, որ մեր պետությունը սա քննության առնի այս խնդիրը և հնարավոր չափով գոնե մեր նկարագիրը վերականգնի։ Անձնանունների հետ կապված Կոմիտաս վարդապետը իմ անունն է ի ցույց տնում, որ Հրեա Մարգարեի է, բայց ճիշտն ասած մենք այնքան քիչ ազգային անուններ ունենք համատության մեջ անշուշտ օտար անունների, և բայց կան բարեբախտաբար։ Ազգային անձնանունները որպես կանոն, այնքան որքան ես կարողացել եմ հասկանալ, ավելի բնության հետ են կապված, բնության երևույթներ են ներկայացնում, այսինքն օրինակ հրայր, հուրիկ, հրահատ, հրավարդ, հրացին, կայծակ, փայլակ, շանթ, ջունիկ, փաթիլ իգական անուններից, անձրև, որ հիմա միջնադարում ունեինք դեռ, բայց հիմա մոռացվել է, այլևս չեն գործածում, արև, արեք, լուսին, զվարթ, երևի զվարթը հենց զվարթնոց, զվարթնոցն էլ այդ անունի հետ է կապված և ակնհայտորեն բնապաշտական ժամանակաշրջանից ավանդված է, ալվարթ, ընդհանրապես վարթով, վարթ, վարթեր, վարթանուշ, կապված Անահիտ, Վահագն, կապված ասենք Հայկի հետ, Հայկ, Հայկակ, Հայկազուն, Հայկանուշ և այլն, Վարթանուշ, ուրեմն մեր ազգային անձնանունները, ինչպես տեսնում ենք, առավելաբար բնության գեղեցկությանը նվիրված և կամ բնական բնության երևույթներին նվիրված հատուկ անուններ են, որ ինքնաբերաբար ցույց են տալիս, որ բնապաշտական ծագում ունեն, այդ ժամանակվանից, այդ շրջանից ավանդված են, և ըստ այդմ գոնե մի 2000 տարի վաղեմության, այսինքն շատ հին են, և ես կարծում եմ, որ շատ, նախ շատ լավ եմ տեսնում, որ մեր օրերում շատ հաճախ մեր շուրջը տեսնում ենք մարդիկ, որոնք իրենց երեխաներին, նորածիններին հենց այս կարգի անուններ են տալիս, այսինքն նախապատվությունը տալիս են նախնյաց նախաքրիստոնեական շրջանի, այսինքն նախաօտարացման շրջանին, շրջանից ուրեմն մեզ ավանդված անուններին, որ նման է ողնաշարը շտկելուն, նորից ոտքի կանգնելուն և վերականգնելուն այն կեցվածք, այն հպարտ կեցվածքը, որ ունեցել է մեր նախնիները, որովհետև օտար անձնանուն կրող կամ ազգանուն կրող մարդը չի կարող իր կյանքի ընթացքում գոնե այդ մասով հպարտություն զգալ, չի կարող, ինչպես որ ես, և այս իմաստով մի անգամ այն ընդունել եմ համարում Կոմիտաս վարդապետի դիտողությունը, որ հայ մարդը չպիտի կրի ոչ հրեա և ոչ էլ որևէ այլ ազգության, լինի մարգարե կամ ոչ մարգարե անձնանուն, և շնորհակալություն եմ հայտնում Կոմիտաս վարդապետին այս թեմայով զրուցելուս համար, միտք փոխանցելու համար։ Լավ մնաք, մինչ նոր հանդիպում։